ամուր ընտանիքով առ այսօր իրականացնելով իր սրբազան առաքելությունը ծառայում է մեր հայրենիքին։ Վարչության նախագահի անմիջական ջանքերի, մշտական հետևողականության շնորհիվ հիմնական է դարձել մեր սահմանների պաշտպանության գործընթացը։ 44-օրյա ճակատամարտից հետո մշտապես կազմակերպում են գումարտակներ համալրելու համար պատերազմից վիրավորներ բանակի լրակազմը։ Թիկունքի տված ժամկետայինների հետ երկրապահները նոր պաշտպանական գոտիներում բացի խրամատային հերթապահությունից կատարում են նաև պաշտպանական և ամրաշինական աշխատանքներ, ոգևորում, քաջալերում մեր զինվորներին։ Անցյալի հաղթական ոգեղենությունը բուր բաժանելով զինվորներին, երկրապահները նորից հառնում են խրամատում և արծվի պես տարածում թևերը որպես կենդանի վահան։ Երկրապահները լավ են ճանաչում թշնամուն։ 3 տասնամյակ առաջ էր, որ ծեծված ու ջարդված փախչում էր Մարտակերտից, Շուշիից, Օմարից, այս երբ լկտիացավ Կուժանը, կամանձիր, մենք ենք մեղավոր, քթի տակ մրթմրթաց արարակցի Սայաթը։ 30 տարի առաջ գործը կիսատ թողեցին։ Ափսոսանքն ու մեծաթիվ կորուստների ծանր կսկիծը մշուշոտել են երկրապահի հոգին։ Արդեն ճերմակած մազերով ու փոքրացած մարմնով հսկան խրամատի հողաթմբին երկար նայում էր հեռուն։ Անցյալից եկող ձայները, կռվում կորցրած ընկերների բարձր ծիծաղը, բարոտի տակ հոտը ու երկաթի պես ձեռքերի մեջ կարմրած ինքնաձիգը պատումներ էին ձևում ջահել մարտական ընկերոջ համար։ Հովոհոպար, վտանգավոր չի խրամատի գլխին երկար կանգնած նայում ես, թուրքի սնայպերը աշխատում։ Հա, աշխատում է, բայց չի խփի, ես իրանց լավ գիտեմ։ Հովոհոպար, նոր թուրքերը ձեր ժամանակի թուրքերը չեն, Թուրքիայում պարապած են, նոր զենքով են, ժամանակակից։ Թուրքը չի փոխվում, Արո ջան, երևի մենք ենք փոխվել։ Իրենց ուժեղացնողը մեր կասկածն է, մեր հիասթափությունը։ Հա, հովոհոպար, այդ սպարապետի խոսքերն ես կրկնում։ Սպարապետի արյունն էլ, իմ Արյանն է խառնված, Արո